Ես չցանկացա օրենքի ներկայացման ժամանակ արձագանքեմ իմ գործընկերներին, ուստի կօգտվեմ այս հնարավորությունից։ Ես առաջարկում եմ այդ հավելավճարների թեման դադարել շահարկել եւ դա դադարել շահարկել այս դահլիճում։ Ինչ գիտեմ, ինչի չեմ լսել որևիցե մեկից, որ ստեղից գա, դիկին Կոստանյան, թվեր էիք ներկայացնում, բայց ի՞նչ եք ասում, որ 2020 թվականի ընթացքում ազգային ժողով 1,300,000,000 փող է հետ տվել։ Ի՞նչ եք հաշվում էդի դոլարով ինչ անում, հետո մի հատ եվրոյով հաշվենք, հետո մի հատ էլ բաժանենք ամիսների, ասենք սենց այսքան փող ենք տվել, ոնց որ հաշվում եք չեղած բանը, ոնց որ մեր 17 կուսակցությունների քաղաքական ուժերի լրատվամիջոցները կարող են 6 ամսվա հոտվածը վերցնեն, նորից իմ կամ պարոն Միրզոյանի նկարը դնեն ու նորից գնեն պարգևավճարեն բաժանը, որպեսզի մարդկանց մոտ հակակրանք առաջացնեն, բայց դրա մասին ի՞նչ եք խոսում։ Այն օրը 17 գործընկերների ներկայացուցիչներից մեկը ասում է, ոստիկաններին պարգևավճար ենք տվել, բայց ճիշտ են կարել, հլի էլի ավելի շատ պետք է տանք ոստիկաններին։ Իսկ դուք այդտեղ որ մարդիկ կանգնում են գումար չեք բաժանում, օղի ուտելիք չեք բաժանում, մեր ոստիկանները կարգ ու կանոն են պահում, որ լրագրողների վրա չհարցակվեն այն մարդիկ, ովքեր երթ են անում, երթի ընթացքում, բա պետք է տանք, կամ պեկին եք, ֆինանսների նախարարությանն եք բամբերում, բա ի՞նչ եք ասում, որ ոչ աշխատավարձ ա ուշանում, ոչ այս մի տարվա, այս արհավիրք մի տարվա ընթացքում այդ հավաքագրումները չեն դադարում, բնական է նաև մեր քաղաքացիների բարձր գիտակցության շնորհիվ, բայց նաև պեկի և ֆինանսների նախարարության շնորհիվ։ Բա ի՞նչ եք ասում, որ համակարգային կոռուպցիա չկա, բա դրա մասին ի՞նչ եք ուզում խոսել։ Այո, պետական այն մարմինները, որոնք կկատարեն, կգերակատարեն, լավ կանեն իրենց աշխատանքը, պետք է խրախուսվեն և խրախուսվելու են։ Այլ տարբերակ երկրում, ոչ աշխարհում որևիցե այլ երկրում չկա։ Բժիշկների մասին, այո, շնորհակալություն, բժիշկների մասին, բժիշկներին էլ չտանք, հա, թարգեք էլ ես խոսակցությունները, խնդրում եմ։ Մենք, ես ձեզ կոչ եմ անում, տեղից չխոսալ, եկեք պայմանավորվենք, տեղից չխոսալ, ուրեմն չկա, տեղից չենք խոսում, գալիս եք ստեղ մեզ կարգ ու կանոն եք սովորեցնում և ձեզ հարմարա տեղից բղավում եք։ Լիլիթ Ստեփանյանի հերթն է։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, նիստին հետևող սիրելի քաղաքացիներ, Տիկին Կոստանյան, եթե դեմ չեք, մենք նախագծի մասին խոսենք։ Հարգելի ընդդիմություն, ինչի է ձեզ թվում, որ ձեզ կարելի է ուրիշ աշխարհության ներկայացուցչի ելույթի ժամանակ տեղից խոսել, իսկ հակառակը չի կարելի։ Տիկին Կոստանյան, եկեք կիրառենք հնարքներ, որոնք պիտի ընդունենք, նայ որ եթե դուք կիրառում եք, պիտի կիրառի նաև դիմացինը։ Ուրեմն կամ լսում ենք ամբյոնից մոտ խոսոցողին, անկախ նրանից, որ խմբակցությունից է եւ ինչ ասում, կամ չէ, եւ դա բոլորին ա վերաբերվում։ Մի ընդհատեք, Տիկին Ստեփանյան, շարունակեք։ Հարգելի գործընկերներ, ռազմական դրության անելու վերաբերել այս օրենքի նախագծի կապակցությամբ ես ցանկանում եմ ասել հետևյալը։ Անշուշտ, հարգելի պարոն Մարուկյան, մյուս ընդդիմադիր գործընկերներ, ես բացարձակապես անհիմն եմ համարում պնդումները այն մասին, որ ռազմական դրության այսքան մինչ այս պահը և հնարավոր հետայսու երկարաձգումը ունի որևէ քաղաքական, ներքաղաքական դրդապատճառ, իսկապես ինչպես հարակից զեկուցողի կողմից շեշտվեց և մյուս բանախոսների, իսկապես ընդդիմադիր շարժումները փողոցում, վրանների առկայությունը, դրա լավագույն ապացույցն են։ Ես նաև հիմնավոր եմ համարում մեր գործընկերոջ հայտնած միտքը այն մասին, որ այնուամենայնիվ և գործընկերների հայտնած միտքը այն մասին, որ այնուամենայնիվ լավագույն լուծումը կլիներ, եթե կառավարությունը ինքը ամփոփեր, այսպես ասած, ռազմական դրությամբ պայմանավորված իր աշխատանքները, միջոցառումները քիչ-քիչ դադարեցներ և այլն, և ինքը նախաձեռներ ռազմական դրության հանելը, այդուհանդերձ հարցը, և բոլորս ակնհայտորեն ընդունում ենք, որ հայտարարված են արտահերթ խորհրդարանական ընտրություններ, և
մոտ ապագայում, առաջիկայում, չգիտեմ, օրերի 7 օրից, 5 օրից, 10 օրից, այնպես թե, այսպես թե, այնպես կառավարությունը ինքը պիտի կամ կառավարող մեծամասնությունը ինքը պիտի նախաձեռներ այս գործընթացը եւ ռազմական դրությունը պետք է դուրս գա։ Այնուամենայնիվ, քանի որ այնպես է ստացվել, որ ընդդիմությունը գուցե մի քանի օր առաջ այս գործընթացից ինքն է նախաձեռնել եւ վերել օրենքի նախագիծը, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ նաև հաշվի առնել այն հանգամանքը, որ ինչպես պարոն Մարուկյան ասաց, որ կան քաղաքական պայմանավորվածություններ, որոշակի ճգնաժամը երկրի ներքաղաքական սահմանադրական եւ քաղաքական հանգուցալուծման ճանապարհով տանելու մասին եւ խորհրդարանական խմբակցություններ երեքն էլ հայտարարել են այս մասին, ձեռք է բերված պայմանավորվածություն ընտրությունների միջոցով արտերտ խորհրդարանական ընտրությունների միջոցով գնալ իրավիճակի հանգուցալուծման, եւ սա եթե ոչ ես ցանկանում եմ նաեւ համերաշխություն բառը օգտագործել, բայց գուցե համերաշխության տակ բոլոր պատգամավորները չցանկանան ստորագրել, բայց առնվազն հանգուցալուծման ճանապարհ է սա եւ քաղաքական կայունության այսպես թե այնպես վերականգնման այս կամ այն ելքով վերականգնման ճանապարհ է սա։ Ես առաջարկում եմ բոլոր գործոնները հաշվի առնելով ընդառաջել մեր խորհրդարանական ընդդիմության նախաձեռնությանը եւ կողմ քվեարկել այս նախագծին, հանենք ռազմական դրությունը, գուցե 7 օր, գուցե 5 օր ավելի շուտ, քան իմաստ ուներ, բայց իրոք պատկերացնում եմ շահարկումները, եթե մենք հիմա վաղ առավոտյան դեմ քվեարկենք նախագծին, ներողություն խոսեմ, եւ կարծում եմ, որ իսկապես կլինեն շահարկումներ, եթե մենք հիմա վաղ առավոտյան նախագծին դեմ քվեարկենք, 5 օր հետո ինքներս այս գործընթացը նախաձեռնեն կամ կառավարությունը ինքը հանի, կրկին հասվելու առավոտյան հնչեցրած փաստարկը։ Իմ առաջարկը հետեւյալն է, վաղ առավոտյան, երբ որ մենք քվեարկելիս կլինենք, կողմ դիրքորոշում արտահայտենք, շնորհակալություն։ Քան հանում եք Էդմոն Մարուկյան։ Հարգելի խորհրդան, ես ուզում եմ իմ գործընկեր Տարոն Սիմոնյանի զեկուցած Լուսավոր Հայաստանի նախագծից խոսեմ, որով որ առաջարկում էր, որ զին ծառայողների չստացված արձակուրդները տրվեն, ինչը մերժվել է Պաշտպանության հանձնաժողովում, եւ ուզում եմ ասել, որ մերժվել է, բայց վստահ եմ, իշխանությունները այս նախագիծը կընդունեն, բայց երբ որ իրանք կնախաձեռնեն, ոչ թե մենք։ Ինչու եմ այդպես ասում, պարոն Քոչյան, որովհետև պատերազմից առաջ երկու անգամ մենք առաջարկել ենք, որ մինչև որ 27 տարին լրացած հետախուզման մեջ գտնվող արական սերի քաղաքացիների նկատմամբ համաներում կիրառենք։ Երկու անգամ պաշտպանության նախարարության հետ ձեր հանձնաժողովը մերժել է։ Մեկ էլ օրերս տեսնեմ, որ դուք ելույթ եք ունենում, ասում եք իշխանությունը համագործակցելով պաշտպանության նախարարության հետ, ռազմական ոստիկանության գլխավոր դատախազության, չգիտեմ, տաբեր մարմինների հետ որոշել է համաներում անի 27 տարի։ Բա ապրեք, բա շնորհակալ ենք, բա մի հատ գոնե տեղ ասեք, որ Լուսավոր Հայաստան երկու անգամ առաջարկելա մերժել եք, սա ինչ պրակտիկա է, էլի սիրելի գործընկերներ, ասենք պատերազմից առաջ անենք, պարոն Քոչյան, այդ հազարավոր տղաները մեր հետ կլինեին պատերազմի ժամանակ, երկու անգամ մերժեցիք, պատերազմն ավարտելա, հիմա դուք ուզում եք ընդունեք, ինչ ես ողջունում եմ, ապրեք շատ, բայց հիմա դուրս է գալի, լավ բան ենք առաջարկում, դուք մերժում եք, հիմա նախընտրական շրջանը գալիս եք ասում եք, իշխանությունը սիրելի ժողովուրդ ձեր համար գժվում է, հիմա այս մի հատ ընդիր բան ենք որոշել ձեր համար անենք, մի լավ բան ենք ներկայացրել, մերժում եք, արձակուրդի հարցը, բոլոր հանրային ծառայողներն արձակուրդ են ստանում, բացի զին ծառայողներից, պարոն Քոչյան, հիմա պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը դուք եք, փողանակ առաջինը դուք լոբինգ անեք, պաշտպանեք, ձեր հանձնաժողովը մերժում է, խորհրդարանը մերժում է, միուս շաբաթօրից նախագիծը դուք բերելու եք, ասեք սիրելի զին ծառայողներ, նայեք նոր գլխավոր շտաբի նշանակման լույսի ներքո, համագործակցելով գլխավոր շտաբի հետ, պաշտպանության հանձնաժողովի, համագործակցությամբ իմ քայլը Դաշինքի, առաքելություն կուսակցության հետ, մենք որոշել ենք, ժողովուրդ ջան, ամութը, այ ես ձեզ ցավը տանեմ, հա, եկեք այս դրական նոտայի վրա ավարտենք, պարոն Մարուկյան, որտեղ ժամանակը սպառվել է, պարոն Շերի, պարոն Միրզոյան, հիմա նախ դրական լրիվ համաձայն եմ ձեր հետ, բայց ժամանակը կարող համաձայն եմ։